Կոմիտասի թանգարան ինստիտուտի բեմում բուլղարական Անգել Մանոլով ակադեմիական երգչախումբն է։ 83 տարի առաջ մաեստրո Անգել Մանոլովի հիմնած բուլղարական երգչախումբը հանդես է եկել հազարավոր համերգներով ողջ աշխարհում։ Մասնագիտությամբ տնտեսագետ Գրիգոր Պետոյանը երկար տարիներ բուլղարական Անգել Մանոլով ակադեմիական երգչախմբի անդամներից է։ Ուրախ է, որ իրեն որպես հայի են ճանաչում, ուզված է, որ հայրենիքում առաջին անգամ է, այն էլ համերգային ծրագրով։ Մենք առաջին անգամ խոս գուկագոր երգչախմբը, մենք Ջորջիա կացինք 5 օր, 2 կոնսերտ գա անդեղը, որովհետև մոդիկ է Հայաստան, խոսեցանք, որ լավ է արդանք դեսնանք, բայց շատ քիչ է ժամանակը, միայն 2 օր գնանք խոս գնալ։ Երգչախմբի երգացանկը բավական ընդգրկուն է, դասականից մինչև ազգային։ Հայաստանյան համերգը ղեկավարում էր միջազգային մրցույթների դափնեկիր Դարենա Պոպովան։ Հայ-բուլղարական երգչախմբային արվեստի համագործակցության շրջանակում նախատեսվում են համերգներ Բուլղարիայում, ծրագրվում է նաև հայ-բուլղարական համատեղ երգչախումբ ստեղծել։ Հայաստանում Բուլղարիայի դեսպանը մշակութային համագործակցությունը երկու երկրների հարաբերություններում կարևորագույն բաղադրիչ է համարում։ Արվեստային ոլորտներից է, որ այլ երկրներում ներկայանալու հնարավորություն է տալիս և մտերմացնում է երկու պետությունների մարդկանց։ Հայաստանի և Բուլղարիայի միջև շատ լավ հարաբերություններ են և քաղաքական և տնտեսական ոլորտներում, իսկ մշակույթը շատ ավելի կարևոր դեր է խաղում երկրների սերտ հարաբերությունների համար։ Չեմերիկա ազգագրական երգչախումբը ստեղծվել է 1944 թվականին։ Ազգայինից բացի երգացանկում ունի նաև հոգևոր երգեր։ Երեկոյի ընթացքում հնչեցին բուլղարական, վրացական, սլովենական, հունական ազգային երգեր։ Այս համերգից հետո երգչախմբերը հստակ որոշել են, որ իրենց երգացանկում տեղ են գտնելու նաև Կոմիտասի և հայ կոմպոզիտորների գործերը։ Երգչախմբերը հասցրել են համերգային ծրագրով հանդես գալ նաև Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Երեկոյի ավարտին Անգել Մանոլով երգչախումբը կատարեց Էրեբունի Երևան երգը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։